գործընկերներ, կառավարության քննարկման է ներկայացվում Հայաստանի Հանրապետության տարեկան պետական բյուջեով նախատեսված հատկացումների հաշվին բնակարանների գնման վկայագրերի տրամադրման միջոցով բնակարանային ապահովման ծրագրի մասին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման նախագիծը։ Ներկայացվող նախագծով հաստատվում է Ադրբեջանից գաղթած անօթևան մնացած ընտանիքներին բնակարանով ապահովելու նպատակով 2019 թվականի տարեկան պետական բյուջեով նախատեսված պահուստային ֆոնդի միջոցների հաշվին բնակարանների գնման վկայագրերի տրամադրման կարգը։ Կառավարության 2004 թվականի մայիսի 20-ի թիվ 747N որոշմամբ կառավարությունը հաստատել է Ադրբեջանից բնակարանից անձանց ապահովության առաջնահերթ ծրագիր, սակայն 2009 թվականից հետո ծրագրի իրականացման համար ՀՀ պետական բյուջեում գումարներ չեն նախատեսվել։ Ըստ 2013 թվականի իրականացված հաշվառման տվյալների, առաջնահերթ ծրագրերի շրջանակներում առաջնահերթ կարիքավոր են համարվում 895 ընտանիքներ, որոնցից 641-ը Երևանում և 254-ը մարզերում։ Հաշվի առնելով պահանջող ֆինանսական միջոցների բավականաչափ մեծ ծավալը, նպատակահարմար է համարվել փախստականների բնակարանային ապահովության խնդիրը լուծել ոչ թե մեկ ընդհանուր ծրագրի շրջանակներում, այլ այն տարանջատել ըստ առաջնահերթության և փուլերի, մշակելով առանձին համապատասխան ենթածրագրեր։ Հիմք ընդունելով վերոհիշալը, 1988-ից 1992 թվականներին Ադրբեջանի Հանրապետությունից բռնի տեղահանված ընտանիքների բնակարանային խնդիրը լուծելու համար նախատեսվում է առաջին փուլում առաջնորդվել ըստ Երևան քաղաքի վարչական շրջանների, ինչպես նաև ընդգրկել մասնավոր սեփականություն հանդիսացող, սակայն Ադրբեջանից բռնագաղթած ընտանիքների կողմից զբաղեցրած կացարանները։ Մասնավորապես առաջին փուլում մասնավոր սեփականություն հանդիսացող կացարանների Սեբաստիա Հյուրանոց, Նարի Հյուրանոց, Ինտեր Ռիմինի ՍՊ-ի սեփականության իրավունքով պատկանող հանրակացարան։ Ընդգրկումը պայմանավորված է վերջիններից անօթևանության մեջ հայտնվելու ամենօրյա վտանգով, քանի որ այդ ժամանակավոր կացարանների սեփականատերերի կողմից ազատման պահանջ ներկայացվելու դեպքում այդ ընտանիքների պաշտպանվածության իրավական արդյունավետ մեխանիզմները բացակայում են։ Միաժամանակ 2009 թվականից մինչև այսօր պետական բյուջեից Ադրբեջանից բռնագաղթած ընտանիքների սոցիալական խնդիրների լուծման նպատակով տարեկան ֆինանսական միջոցներ են հատկացվում Նայրի Հյուրանոցին ներկայումս դրամաշնորի տեսքով։ Նախատեսվում է բնակարանների ձեռքբերման հետևյալ ընթացակարգը։ Նախագծով սահմանվում են բնակարանների գնման վկայագրերի տրամադրման պայմանները, վկայագրի տրամադրումն իրականացնել Ադրբեջանից բռնագաղթած ընտանիքների հետ պայմանագրի կնքելու միջոցով, վկայագրի միջոցով բնակարանի ձեռքբերման ժամկետը սահմանել 1 տարի առանց ժամկետի երկարաձգման հնարավորության։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն, պան Բադալյան։ Այս նախագծին հետ ևս մեկ նախագիծ կար, դա արդեն չզեկուցվողով ընդունեցինք, ճիշտ է, և ուզում եմ ուղղակի մատնանշել, որ այս պարտավորությունը պետությունը ստանձնել է դեռևս շատ վաղուց, և փաստացի, եթե չեմ սխալում, 10-11 տարի որևէ բան այս ուղղությամբ չի իրականացվել։ Այո, 2009 թվականից ոչ մի գործողություն չի իրականացվել։ Եվ սա նորից, այսպես ասած, առաջին քայլն է, և ես նույնպես հանդիպել եմ այդ ընտանիքների ներկայացուցիչների հետ, և բավական ծանր պայմաններում են իրենք ապրում, կարծում եմ փուլ-փուլ այս բոլոր խնդիրները և մեր, այսպես ասած, հին պարտքերը մենք պետք է մարենք անպայմանորեն։ Հարցեր, խնդրեմ։ Պարոն Բադալյան, դուք նշեցիք 830, մոտավորապես 830 ընտանիք, ովքեր այս պահին այդ խնդիրը ունեն, այս լուծման շրջանակներում քանի ընտանիքի հարց է լուծվում, և գումարը, եթե չեք ասել, ինչ գումարի սահմաններում է այդ հարցը լուծվում։ Լուծվում է 112 ընտանիքի հարց, շուրջ 1.5 միլիարդ դրամի չափով։ Այլ հարցեր։ Նախագիծը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ 47-րդ հարցի ընդունմանը, դեմ չկա, նախագիծը ընդունված է։